منك يفور أسوغ مودنان هجاه زنفور أنيغا مر جانكي انجير اولانا أي ستجوار جانكي مج جانفوردا جيت سليني مزيد فورد جانكي تجوارا يف هجاه منك قاروخ چنك أي جانكي أرانسينن قريرو يف دانيرو Եվ հաճախ մեր աղոտները կբազմագեն աստուծմե օգնություն, որովհետև կյանքը ցավերով, տարաբանքներով, տանչանքներով, հալածանքներով էցն է։ Երբ որ կյանքը մեր ուզածին մեզ չընթանար, երբ որ դժվարությունները մեր ուզած ժամանակը չեն գորիլ, Ամբերը բետ եղաց են ավերի երկար գենան և արևը գուշանա, ուրեմն հաճախ հավատացյալի սիրտը երբեմն կասկածներով կլեցվի, տխությամբ կլեցվի։ Եվ հարց կուտաթը այս տանչանքները, դարաբանքները ինչ իմաստ ունին և ինչու գուշանան Եվ դերը ինչամար չի միչամը դեր ամմիջավես։ Ուրեմն այսօր պետք է խոսինք բողոս առակյալի եպրայացներուն գրած թուղթեն, 12-որդ գրուխեն։ Եվ հասկնանք թե ինչ է այս կորձին կախնիկը։ Որպեսզի երբեք չխուսալկվիք և չդգարանաք, մտապերեցեք թե Հիսուս ինչպիսի համբերությամբ գրեց մեղավորներու հակարագությունները, թուք տագավին ծեր արյուն թափելու չափ թիմացություն ցույց չտվիք մեղքի թեմ պայքարի մեջ։ Թուք նաև մորսերեք հորդորը, որձեզի ուղված է իտե որդիներու, որդիակս մի արհամարել իրոչ խրադը եմ մի վհադիր երբ կես հանդիմանը, որով է դերը երբ կխրադը գնիշանագը թե գսիրեք ես, երբ կբացը գնիշանագը թե կես իպր զավակ ընդունի։ Ուստի համբերությամբ ընդունեցեք Աստուծո խրադը, գիտնալով որ հոր ուբես կվարվի ձեզի հետ։ Դա զավակ մը որ իր հորմեն հանդիմանություն ստացած չլա։ Ընտագարակը եթե Աստվածսես չհանդիմանե, ինչպես կնե բոլոր որդներուն կնիշանագետը իր զավակները չեք և հորդեք իրեն։ Մեր մարմնավոր հայրերը, երբ մեզ հանդիմանեն, կթատրենք զիրենք հարկերը, ոչ, ուրեմն, որքան ավելի եվը սնազանդ պետք է ըլլանք հոգիներու հորը, որպեսի կյանք ունենանք։ Երկավոր հայրերը մեզ կխրադեն միայն գաչ ժամանակնը, իրենց ճիշտ թատած սևով, ինչ Աստված կխրադեն մեզ թարիքին համար, որպեսի հաղորդագից տարնանք իր սրբության։ Ճիշտ է, որ ոև է հանդիմանություն նույն բաղուն չուրախացներ, այլ գտտմեցուն է, այդ հետո անով գտվածներուն արդար գյանքի, գյանքի մի խաղաղությունը գբարգև է։ Ուրեմն ինչ գսե Բողոս առաքյալը, Բողոս առաքյալը գսե այն բանը, որ բոլոր մանուկները երեխաները չեն սիրում։ Գսե որ այս աշխարի վրա մենք կգրթվինք, գրթություն կստանանք, կմեծանանք։ Սակայն այս աշխարի գրթությունը այս աշխարի համար է, իսկ Աստուծո գրթությունը հավիտենական կյանքի համար է։ Հետևաբար Աստուծո մանկավարժությունը կդարձրի մեր հայրերու մայրերու մանկավարժությունից, այս աշխարի հասկացողությունից։ Ուրեմն
ասված ինչ գուզե այս աշխարի այս քրվածքներու մեջ այս դժվարություններու մեջ մեզի փոխանցե ինչ գուզե ասված իրավես մեկը ծնի այսպես 75 տարի ավելի եւ հետո քեբի մյուս աշխար անցնի ինչ գուզե ինչ որ գուզե հողակործը եւ որ ծորեն գցան ուրեմն Հիսուս Քրիստոսի դված արակներուն մեջ մենք կհասկնանք որ մարդու նպատակը այս աշխարի մեջ աստուծո համար խունցք ուղղալ է հավիտենական կյանքի համար խունցք ուղղալ է ուրեմն հողակործը գցան է գսպասե շիները գուկան սորենի գելլ սորեններուն մեջ որոնները գելլ փուշեր գելլ ոմանքը խեստվին այս հետո հունցքի ժամանակ գլլ և հետո այդ սորեններուն այս պուշերուն մեջ են ինչը գհավատի սորենը հադիկները գհավատի ամբարի մեջ և ունացել ինչուլ հոտ է դրագի համար հիմա ուրեմն սիրելիներ մենք մեզի եթե այսպես այլապանական գերբով սորենի հադիկի պես տեսնենք սորենի պույսի պես տեսնենք ուրեմն մեր մեջ են արվելի սորենի հադիկ մտա անիկայարին չէ մեր հոգին է ուրեմն աստված ուզե որ այս սորենու պույսերը միայն կանանց չի լինին այլ իրենց մեջ ինչ պարունակեն ճշմարիտ հադիկներ Հողակործ մի դա երեր շաղնակ կաշխատի, բայց կատարյալ խունցք չարն էր որ մասուզո գավոտ է գավոտ է և աստված գսե որ ինչ գուզես գսե որ ամեն ինչ լավ ընթանան այս տարի ոչ մեկ խնդիր չունենամ ես շատ լավ գսե քու ուզածդ պես թողնա գսե ուրեմն իրավես անսերների ժամանակին գուկա, ծուն ժամանակին գուկա, արևի ժամանակին գուկա, ինքը նույնիս շատ աշխատելու պետք չունլար, միջատները չեն ելլեր, հետո կպարձտանան երկու անգամ հասակ կունեդեն այդ պույսերի և այլում գուրախանա ինքը։ Այսեք որ հունցքի ժամանակ գուկա, կնայի որ փոլորի մեջը բարապ Հողերի մեջը բարապ է այսինքն աստված անոր կիս տավուզև որ սորերի մեջը գուլեցվի միայն ու միայն եթե աշխատան կա, քրդին կա երբեմն օթերը կու ուզածիտ պես չեր թար երբեմն անսերների քիչ կուկան այց պույսը անոր մեջ են դու կտնե ուզին և կարգախվե այս ուրեմն սրելիներ մենք Աստուծո արկայության համար արդար ոգի պետք է մեծցնենք մեր մեջը Աստուծո նմանությամբ և պատկերով ոգի և այդ ոգի մեջ պետք է առաջինություններ ունենան շիդակ վարմուն ունենան ճիշտ մարդ պետք է դուրս գա Աստուծո ուզածին մեզ հավատարիմ մարդ դուրս գա փորձված մարդ դուրս գա Հավատացյալ մարդ դուրսը շատ լավ այս բոլորը ինչպես պիտի դնորինվին այս բոլորը կդնորինվին աթամ և եվայեն սկսյալ ինչ է վերջին մարդ այս աշխարի վրա մենք բոլորս այս աշխարի մեջ պիտի ապրինք և այս անգադար աշխարի մեջ պիտի ծգտին կատարյալ ուլալու և այս անգադարության պոմը պիտի փորձվի Հոցուվելով մենք մեջտեղ բիդհանենք մեր կատարյալը Այն ինչ որ մենք կգարձենք որ ունինչ փորձությունը գուկա և մեզի կքննե թե մենք այդ ենք թե ոչ Ուրեմն այս աշխարի մեջ այն փորը որ մենք սավ ու դարաբանք կտեսնենք
եւ գուզենք որ ամիջավ է սերանա մեզ մե, Աստված ուրիշ տնորինություն ունի անոնց նկատմամբ, նույնպես չնայի, ինչպես որ դուք ձեր երեխաները կգոց կուարգենք եւ անոնց համար այդ հացերը դաղուկ է, դարապանք է, դանչանք է, այս դուք վերանգնայիք եւ գուզեք որ չէ, պիտի սպայի սանորեց, պիտի լուսցնես քիշերը, պիտի աշխատիս, լավ է քեզ համար, որովհետեւ դարբեր գնայիք, չէ, հետեւաբար Աստված նույնպես գնայի մեր հիվանդություններում, մեր դարաբանքներում, մեր չկավորության, մեր աղքատության, մենք ասենք, որ թող երբան անմիջապես, Աստված գսե, որ չէ գսե, պետք է սովի, անոնց մեզ չու պետք է երբի, պետք չէ ճաշը գրագին վրայեն կանուխ արնը, եթե որ չպրինցը ագրան գոծ է, պետք է երա, ոչ ավելի, ոչ պակաս, այս պետք է երա, հետավապար մենք ամենքս այս արևինդակ մեր պաշինը ունին, սավի և դարաբանքի, մի նայիր այն մարդու, որ կեզի երջանիք երևի, անալ իր քիշերը դիտ ունենա, անալ իր ցավը դիտ ունենա, և այն ադեն թուն արևոտ օրը դիտ ապրիս, ամեն մարդ դիտ փորձրի, Մարգարիտը ինչպես կգազմուրի, գիտեք այդ թանգակին քարը, Մարգարիտ, ուլագաչի մեջ կլա, իստրիդիեի մեջ, ուրեմն գհավակեն և անոր մեջ են գհանեն այդ Մարգարիտը, միև մենք կգազենք, որ անիկա Մարգարիտը ուլագաչը ինգրեն գշին է, այդպես չէ, ուրեմն այդ զովի անասունի մեջ փոքրիկ ավազմը կմտնեն, կմտնեն ինչև իր գողը, և այդ գեղևով անասունը անանքիս կլլա այդ ավազը, հարգավտը չի գրնարխաներ անիկա հունդերեն, այդ իր այդ նուրդ մարմինի մեջ այդ իրեն անանքիս ունով ավազին շուրջը կսկսի ինքը իր չուրերը արձակել, և կսկսի անոր շուրջը հյուսել, իր էյութենեն գուտա այդ ավազին վրա, և անիկա հետ ուսեդը ինչի գվերածը, Մարգարիտի գվերածը, թանգակին քարիմը գվերածը, ուրեմն Աստված նայեցեք ֆունկցիան մեջ ինչպիսի օրինակներ գրել է մեզ համար, ուրեմն Աստված ուզեր, որ մեր բոլոր դարաբանքները, տանչանքները, ցավերը, զրդանքները այդ ավազի հատիկի մեջ պես մտնե մեր ընկյան մեջ, և մենք պետք է այդ խնդիրին վրա արձակենք մեր կյանքի ճյուղերը, մեր հավատքը, մեր իմաստությունը, մեր համբերությունը, և կամաց-կամաց անոր շուրջը հյուսենք մենք մեր Մարգարիտը, մեր էյության մեջ մեր Մարգարիտը հյուսենք, և երբ որ անիկա գնենք, այն ադեն երբ որ փաշնվինք այս աշխարհեն, այն ադեն մեր հոգին մեջ պիտի տեսնվին Մարգարիտներ, աթամանտներ, զումրուխտներ, և պիտի հասկանանք, որ իրականության մեջ բոլոր փորձառության հետ միասին հարստացել ենք մենք, մի քիչ ևս մարդ դարձել ենք, ճոխացել ենք ամեն արցունքով, և շիտակը ասիկա, դուք ձեր անցյալի քանի օրը դիշեք, որ հանքիս կերերը խնացրեք և քնացրեք, և ամեն ինչ լավ եղել է, գիշեք, գիշեք, չէ գիշեք, մեկ շաբաթվա առաջվան ձեր բարի օրն չէ գիշեք, բայց այդ դժվար գիշերները նույնիսկ մանկության օրը գիշեք այսօր, ուրեմն նայեցեք, դարաբանքը մենք պիտի գրենք, դարաբանքը պիտի կա մեր վրա, բայց ինչպես պիտի գրենք, պիտի ծագե և պիտի անցնի մեզը, թե մենք պիտի առնենք, պիտի քրավենք մեր հավատքով, մեր իմաստության անիկա քանցի պիտի վերացենք, այդ մեզ մեր գաղտնի, մենք պիտի որոշենք, և Աստված ուզեր, որ մենք անդրադառնանք և այդպես շարունակենք մեր ճամփան։
Vremen bu sarakyalı aypisi kutsarucun mu bu netsatı? Yev inkı kivanter. Kivantucun uner. Bu sarakyalı inkı hraşakos arakyalı. Bir ısperen kivanter gansıyın, yev renkı puşveyin. İr marminen taşkinakner gahaneyin, civantları uğra gütmeyin, kıpuşmeyin. Yev inki hivanter. Yev inki gavoter asuzu, asuzu o arnıvi ay hivanter. Sonra vor avutner buher iren hamar, sor asfat kuşe. Ay tıgarutu, vor ovede tıgarutu mu ne vor, uluşları boğma yazdırmış marver. Ve mati kısayın vor, uluşları kıpuşe paysin ki, ayesin çat. Եվ գորունթացիներն ալմիշ մարած են այդ դկարությունը։ Եվ բողոս առակյալը ոնդը իր պաշպանությունը գնա։ Գսե որ Միս կողմ է ոբեսը չլա, որ ունեցած պացարիք հայտնություններովը սվարդանամ, աստված պուշի բես ձագող ծավ մդվավ մարմինիս, գարձես սադանային ներգայացիչը ուղար մարմինիս մեջ, ոբեսը անով զիս սկաստացնե և չհբարդանամ։ Այդ ծավին համար երեք անգամներ աղաչեցի դիրոջ, որ հերացնե ինձն է, այս ինձի ըսավ, իմ շնորքս գպավեք եսի, որովհետև իմ զորությունս ամբողջապես գհայտնվի մարդուս դգարության մեջ։ Ահա թե ինչու մեծ հաճույքով կբարձրանամ դգարություններովս, որպեսզի Քրիստոսի զորությունը իմ մեջս հաստատվի։ Ադոր ամարալ, ես փոհ եմ դգարություններուս և Քրիստոսի համար գրած նախադիմներուս, նեղություններուս, հալածանքներուս և դժվարություններուս համար, որովհետև երբ դգարեմ, այն ադեն է, որ զորավոր եմ, երբ որ դգարեմ, այն ադեն է, որ զորավոր եմ, ինչը սերգուս է, երբ որ դգարեմ, այն ադեն զորավոր եմ, հասկսած մեկ դա, եթե ավետարանի մեջ այսպես խոսքեր կան, որ տարօրինակ դրույթ են, բայց երբ որ դգարեմ, այն ադեն զորավոր եմ, մարդը որքան զորավոր է, մարդում ուժը որքան է, նայած չէ, եթե երկու մետրո է մեկը, իսկ մյուս մարդը մեկ ու կես մետրո է, այո, այդ երկու մետրոնոս մարդը շատ զորավոր է, այս իր առջևը արյուզն ելել է, այդ երկու մետրոնոս մարդուն մի քիչ կասկածի կմատնում իր զորությունը, կամ քհիմը առջև, հա՞, լավ, մենք մեր դեղը սիրելիներ շատ չենք գիտեր, մենք մեզի շատ զորավոր և հզոր կսկանք, հատկապես և որ գտեսնենք ուրիշներու դգարությունները։ Եվ մարդու մեջը կախնի, ամեն մեկուս մեջը կախնի հբարդությունը կսարկանա։ Մենք մեզի պամը կգացինք։ Երկրորդը, այն պանը, որ ունենք մենք ուրիշներեն ավելի, կգացենք, որ մեզի կպատկանի անենք։ Ոչ թե ասված դվել է մեզի, ոչ թե փունություն դվել է մեզի, այլ մեզի կպատկանի։ Հետևաբար գրնամ ուրիշ մարդոց վրա են նայիլ, գրնամ արհամարել, ես ինձի պամը գացել։ Ուրեմն, իմ զորությունս իրականության մեջ ինձի կգուրացնե, բույր գտարցնե, ճշմարտության են, որ ես իրականության մեջ ոչինչ եմ, առանց Աստծո։ Հետևաբար երբ որ մենք կդգարանանք, այն ադեն կհասկնանք, որ իրապես այն բանը, որ ես կգարձեի, որ իմ ինձ է եղել, իմ ինձ չէ։
και βγες την καρ αραράσμια. Αν όλα μαρμάτικα αμένεν ούρδυνεν, ούρδυνεν, μάτμα αμένεν ζωρά βολά ο τούρδυνεν. Yes, yes, ούρδερ, βόρδερ, τέμουσε, τατσάρ. Πώς θέλουν μάτμα αμένεν ζωρά βολά ο Ima Hazaravur Matin Kamen Orhus, İrenç Çagadı, Ayt Sub Vayrin Hiçetsinen, İrenç Mon Mavdı Varen, Ağutun Aldınen. Ayt İrenç Amenen Zora Vuraut. Urdine Marti İr Amenen Zora Vuraut. Hivan Tanot. Hivan Tanot. Yer Hivan Tanot'sin vor sen yagı. Bir ahadutyan sen yagı. Vor bakun. Ye por narkozu bididan. Ye vıstahçe te bide altında kunen te voç. Çe? Ana denge altına te voçin çamartı. Voçin çamartı. Ye miyayn altında şunorkin gahkele. Եվ իրականության մեջ իր ամենեն զորավոր ժամանակն է այդ պահը, փագաթարց ապար։ Եվ որդուս է բողոցարակյալ գզարը այն ադեն զորավոր է, որովհետև այլևս ես զերո եմ, բայց ասուզո մեկը գուկա իմ քովս, այն ադեն ես թիվ գտարնամ, մեկը գտարնամ։ Եվ որ ես կատարյալ բարապություն կհասկնամ, այն ադեն կհասկնամ, որ ես Աստծո դաճարն եմ, Աստված իմ բարապությանս մեջ կփնագի, և այն ադեն ես Աստծո հետ միասին զորավոր եմ, որովհետև եթե Աստված ունիմ ամեն ինչ ունի։ Անոր համար Աստծո հետ եղած մեկ մարդ ինչ է, մեծամասնություն է։ 10 միլիոն մարդ Աստուծո մեհերու, բայց մեկ մարդ Աստուծո հետ ինչ է, մեծամասնություն է, որովհետև իր ետևն Աստված, իր ետևն ամբողջ տիեզերքը, ամբողջ երկնավոր զորքը, այդ մարդը երբեք չի գործունցներ, նույնիսկ խաչանեն անիվը, նույնիսկ գդոր գդորնեն իր մարդը, այդ մարդը չի գործունցներ, այդ մարդը ազմամասնություն է, այդ մարդը մեծամասնություն է, որովհետև Աստված ունի։ Ուրեմն, սիրելիներ, պետք է մենք բողոս արակյալեն այս սորվինք այս կախնիկը։ Դգարությունները սել չէ, որ ես քիչ մարդ եմ։ Պատասությունները սել չէ, որ ես քիչ մարդ եմ։ Ես քիչ մարդ եմ, եթե Աստված ունեմ ես։ Ես բացասավոր եմ, եթե Աստված չկար իմ ներսս, և կամ ես չեմ ուսկար անիկա, ես ինձի անգախ կսկամ, ես ոտկերուս ուրակ գնգված կսկամ, ես իմ ուժերուս կգրտնիմ, և ես կսեմ, որ ես մեկն եմ, անունուս սայ է, կացեք կսեք, ես սայ եմ, և այն ադեն Աստված իր քիթը կփրկնե, և կսե, որ քարշահորություն կա այս արարածը, ներեր է, որովհետև մեջը Աստված չկա։ Ուրեմն եկեք հասկացվենք, այն բարական, որ եթե Աստված կքաշե մեզ իմ ներքովը, ճիշտ բարական է անիկա։ Եվ այն բարական, որ մեզ Աստուծնե կհերացնե, սխալ բարական է անիկա։ Եթե հավիտենական մենք ներյանքը մտածենք, անոր համար Հիսուսը Երանի աղտատներուն, Երանի հալածվածներուն, Երանի խոնարներուն, այն ինչ որ մենք ճիշտ հակարակ դիտեցինք, չէ՞, Երանի հարուստներուն, Երանի զորավորներուն, Երանի փրուխից եղողներուն, Երանի հպատներուն, հա՞, բայց Հիսուս այդպես չսեր, բայց ցեզի գսե հիմա խնդացողն էր դիտի լար, բայց ցեզի հիմա մխիթարվածներ ող պիտի փրնեք, ինչու, որովհետև սիրելիներ բարական ինչին կարևոր չէ, պիտի անցնի անիկա։ Կարևորը այդ բարական,
immature, malcarire queste stesse tre voci. Yete arevot ore de stese lav. Pacete ambamat ore de stese anan lav. Harustutunu keziyete aslu gişetsine lav. Yetahkadutunu gişetsine anige Allah. Uremın barakan tüjvarutunu, verkı, yivantutunu, haçoğutunu, çakoğankı, այս փոլորը որ աստիճան որ մեզ աստծո գգաբեն անոր արժեքը այդ անոր արժեքը այդ հետապապար եկեք այնադեն վերստին մտածենք մենք մեր խնդիրներով մեր խնդիրները որ դոգոսով մեզ աստծո գգացնե ես կարոզմը լուսածեի 25 տարիներ առաջ դեռևս ավելի երիտասարդ էի դեմ մտածած էի եւ մեր եկեղեցի չէր օտար եկեղեցի էր հոնա ուրիշ քարոզիչ մի եկած էր եւ անգլերենով գխոսեր մեկնալ գթարգմաներ ուրեմն քարոզիչը սա որ շատ քարոզներ լսած է կսա բայց այս քարոզից պիտի չմորնակ ինչ որ արնեք պիտի չմորնակ այս քարոզից հիմա սավ եւ որ մենք ոտքի վրա ենք այսպես ինչ գնենք շուտ մեր շուտ չգնայինք ինչ հակեր են ինչ չէ հակեր քանի դարեկան է չերը կարճ հասակ է մեծ է եվ հետո մարդը քարոզիչը այսպես եկեցին մեջ բարգեցավ Եկեցի մեջ բարգեցավ այս, ամեն մարդսավ ինչ գնա այս կենտը, բարգեցավ, հետո սա որ, երբ որ հիվանդանանք ուր գնայինք մենք, երբ ինք գնայինք, երբ կսկսին խոսելու ասուսու հետ. Իր ավես նայեցեք ես 25 տարի է չեմ մործած իր կարոսը. Ուրեմն, այն բարական, որ մեզի երգինք նայիրդուդա, այդ հիշտ այն բարական որ մեզի երկինք նայել են գտածրեցին է եւ կամ շատ քիչ երկինք նայինք մենք եւ աստեր գտեսնենք այդ ճիշտ բարական չէ հավանաբար գործված արիթն է այս կյանքի մեջ թերևս ապրված է այս գործված հետեւաբար իմաստուն քրիստոնյան իր կյանքի բոլոր բարականները աստծո հետ կապով անցն է իրապես մենք պիտի չսպասենք, ասուս մեյած պիտի չուզենք, որ ասված են ինձ հալածանք, տարաբանք ուարգ է, դե չգան, որ այդ են գանքը թավագան ունի իր կնդերը, պիտի կան ան, ուզես, ուզես կամ չուզես, պիտի կան, բայց եպ որ այդ խնդիրները կան մեր վրա, մենք ինչ պիտի ունենք, պատրաստ պիտի ունենք, պիտի ունենք, որ հիմա եկավ, ինչ պիտի ունեմ ես, ինչպես պիտի դիմադրեմ, աղոթքս պիտի ուարգեմ, այդ խնդիրին վրա ես իմ համբերությունս պիտի փորձեմ աստծո հետ խոսակցությունս պիտի խորացնեմ հետո պիտուսեմ որ ես կրնամ գրել այս սավը եվ աստված եվ որ տեսնե որ այդ սավը դարաբանքը իր քործ կատարած է եվ մենք փորձվեր ենք անգե ամինչապես մեզի թուրնու գպանա այն խնդիրները որ մեր վրա է տարիներ ու տարիներ հավանաբար մենք չենք սովորի մեր փաստերը այնտեղ մենք չենք անել այնտեղ որովհետև նույնիսկ խնդիրը մնա եթե մենք մեր փաստերը արածենք այլևս չենք նշմարեր անիկա որպես խնդիր չենք նշմարեր ոչ արակյալը իր հիվանդությունը այլևս հիվանդություն չեն ուներ փորձությունը անցած էր իր մեջ Սավը մնացած էր, հիվանդությունն ամնացած էր, այդ ինքը անցած էր այդ փորձտենը։ Եվ հետո մենք չենք դերարգապել, չէ կրված, կարելի է որ իր կյանքի որոշ մեկ ժամանակը նաև այդ հիվանդությունն ալ իր մեջ դերացած լինի։ Մենք պետք է ոսկիի վերացենք
karın. Niçin taleru ay simyadan modetsunlar. O barspanı anan paner bir dönem o karmı bir dönem ve o ay karın şüphelerine koskiyi bir dönem. Harga vasıga puaperadan menka mergyanki sovoradan yere bütnere koskiyi bir dönem verasel. Yete anol meçi mikiç aspastınen, mikiç Kristos, mikiç padarak, mikiç aot, mikiç yegeyesi, mikiç arsu, mikiç huys, mikiç ser, yev merden ki bazı yere düşmere borsiyi duveraz. Yev aspas mesme ays kubahınca. Yemen asiga davorenk denelun. Yet bu menk mergankin meç temer ansiyal sıkhanerun badişi tutureng yekam yekemin mesi tüşvar paner tüşpah paner gıbadahin or mer serkin meç içer ağret mer zorur ne gıbadahin ays poları aspas gıbesne holbes uğrelu miçosner mesi uğrelu miçosner mer ne garakiri uğrelu miçosner Yenayın maktutunu tebi astuzo arkayıkan uğrulmuş olsun. Yegele maktutunu boye ve batıkan meç ays camanagi çap aveli haraçaten teknolojianerun aveli şat diraçat aveli şat fazmapınak tutun aveli şat zoravor Lusin'in ve Mars'in yello Okyanusun kurutunların kapansı yerpek yegele yerpek şey yegele yerpek aşkari hoğayra aysdan muşakvele yerpek şey yegele aç yerpek yegele aysdan şart badaraz aysdan şart çart aysdan şart amparoyagan ütün şey yegele uremın Men sıkal dönen. Kima men sıkalı giragosu araksın çe. Bobes maktutu men sıkal dönen. Sıkal dönen. Savuşalınak küsparen küsparen. Mer abraz aşarı gavren. Bobes makta inse. Kima ahetmer ov yet kıtarnan ayız olur. Mesi. Ye bidi tarnan da gavren. Aveli zanır nere bidi tarnan. Kima yevyev ol ait ayetleri bidi kan, yemmenk bidi orang asfaz bidi usak ureskun, intramar imzavadı sarir, inçbes asfaz eskun, inçbes tajan asfaz es, asfaz averen bidi nayi ha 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 bidi usak. Sovetsek bidi usak, ser sıkal veren. Ur de urik sıkal. İnçbes ait sizi hansmaz tıraktız, tıjok tarzı. Arans sabi, arans badişi tışpahta parçeng sordurmak. İnce vorka yapışıştırsa vor bidi çı zıhız. Yete zıhız bidi mermiz. Yete zıhız tokut gelse bidi kırt arnemiz. İnce var bağırsa yete megi bidi zıhı. Edo asuzo bidi sasmaz büjeyinsin, büjeyinsin. Men şapu mer saveri mergulatı taşı. Որովհետև անոնք մենք ցանեցինք ժամանակին եւ հիմա գտնցենք։ Բայց նույնիսկ մեր պատիճները գտնցենք։ Քրիստոնյան պետք է քլուխը ծրե եւ իր թասերը քաղե անգե։ Այ որբեսի իր հարվածը թեթև անցնի։ Որբեսի մեր փշշկությունը շուտով կա։ Այս կերքը ո՞ր կան զանգը։ Ուրեմն
այս քիրքը ոչ մեկ մարդ կգնագրեր, այնքան ծանր է, եթե ժամանակը հարցնեմ, չէ՞, որքան ծանր է, բայց որքան դու գտնես, որքան գտնեմ այսպես, այ որքան, այսքան որքան գտնեմ, քանի ժամ, երկու ժամ, երեք ժամ, էթերպան մնե, չէ՞, այս հարցը սա է, որքան պիտի գրես, որոշ բաներ կան որ սիրելիներ, փոքր բաներ են, զոր օրինակ մեկում հետ գրվեցար, եղբայրդ հետ գրվեցար, ժառանգի փնտրում եղավ, ասկականներ հետ մեկը քեզ սխալ փառն ուզավ, էթերպան մնե, չէ՞, բայց խնդիրը այդ է, որքան պիտի գրես, եթե մի քանի ժամ կգրես, մի քանի ժամ կպարգանաս, խնդիր չի գա, թեթև է գանցնի, բայց եթե ասես, որ ես պիտի բռնեմ անիկա, օրերով, ամիսներով, տարիներով, ինչ կնե, եթե ես ասեմ, որ այս երկը երկու օր պիտի բռնեմ այստեղ, կբռնեմ տերևս, բայց անգերոդով թևից մեջ ամբուժելի ինչ կսկսի նրանցում. Ուրեմն մեր շատ մը խնդիրները, հիվանդությունները, դարապանքները այսպես են։ Եվ օրացված մեզը գսե, որ մի փրներ մեզ մեջը, թուրքանանքը, ները, աղոտ նուր է թշնամիդ համար, ոչ տանուր համար, այլ թունքի զամար, մի զամար գսե, որովհետև այն պերերը, որ շատ մեզար արեն զվահել, նույնի շատ փոքրուլան, և անոնք մենք ասուզո հետ եթե չենք գրել, կսկսի հիվանդանալու։ Մեր հոգին կհիվանդացն է և անիգահավ կզարնե մեր մարմինի մեջ, մեր ներվերում ուրան, մեր ուղերի մեջ, մեր գոգորդին, մեր մեջքին, մեր ոտկերուն, ստամոքսին։ Ուրեմն նայեցեք, խնդիր մու ով մենք ունանք մարդարիդի վերացեր, խնդիր մու ով կրնա մեզի հիվանդացն է։ Խնդիր ինչ է, մենք ինչպես կմոդենանք այդ մեր մեջը առած այդ դժվար բառը, մեզի համար անդանելի երևի, մենք ինչպես կվերցնենք անիկան, աղոտքով, աստուծմով միասին, ընդունելով անիկա որպես կաս և փորձություն, եթե այդպես կարնենք, քնազանտելով աստուծով, այնտեղ կտեսնենք, որ այնքան որ հիվանդ կգնաթացներ ինձի ճշտագարագը ինձի առողջ կթացնեն, կզորացնեն, զորացած դուրս գնեմ։ Իսկ եթե ես քրիստոնյայի պես չեմ մոդենակ, նույնիսկ ամենեմ փոքր խնդիրը մեծ-մեծ հարցեր գնահարուցանել իմ քրկուս։ Ուրեմն պիտի հասկնանք, և մենք պիտի իմանանք, որ խնդիրներում մոդենալու դարբեր սևեր կան, և մենք պիտի ընտրենք աստուծու մեզի սովեցուցած սևերը։ Պետք է մենք սովինք և հասկնանք, թե ամեն ինչ, եթե շիրակ կերպով չեք մոդենալ, կվնաս է։ Կյանքի տարաբանքներն ալ այդպես են, ցավը արդեն գուկա և գանցնի, խնդիրը արդեն գուկա և գանցնի, իր ցավը ունի, բայց անոր մեր դված պատասխանը այդ ցավը գրնա ավելցնել, կամ նվազացնել, և նույնիսկ անիկա առավելի կլասը թարցնել, և մենք գոչկը գոչվինք այդ ներում։ Սիրելիներ, երբ որ մենք մեզի կգնահատենք, երկու սխալ գնել, իմ նախորդ քարոզներում մեկում ասած էի, մեկը մենք մեզի շատ մեծ կտեսնենք երբեմն, երբեմն մենք մեզի շատ քիչ կգնահատենք,
շատ գնուածացնենք։ Երկուք նալ երկու ձայրա հեղությունները։ Մենք համ մնենք, հատկապես Աստուծո հետ միասին։ Եվ այն ինչ որ Աստված գազուն է մեր կյանքին մեջ պատահին, մենք կարող ենք գրել։ Աստված չտներ մեր վրա այն թերը, որ մենք կարող չենք գրել։ Անպայման մենք կգրենք անիրան։ Եվ Աստված ուզե, որ մենք հասկնանք, որ մենք կգրենք։ Այն բան, որ գերեվակայի կսեք, որ չուլա, չուլա, ինձի չպատահի երբեք, հետո սեր վրա գուկա, տեսնեք, որ տասանկամ ալքար անոր դարգենալ գերբեք։ Այդ մինչև, որ մտնեք չեք գիտել։ Հետևաբար, Աստված մեզի գվարվի որպես հասուն մարդիկ, ուզե, որ մենք այդ ուլան, ինչպես որ մենք մեր երեխաներում։ Մանուկ մոյ իր հոր հետ կկալե, հետո կարիմը իր ոտքը գուկա և գինա, բայց հայրը գշալ նագետ կալելու։ Մանուկ ոտքը գելը, պարգացած գվարսը, կկաշե դսը, ես ինգա և թուն չվերծուցիր ինձ։ Այո, սպայց ելեր ես իշտը։ Եվ որ հասում մարդիկ ինան, իրեն կելեն ոտքը։ Նայե հիմատուն քեզի ելար և հիմատուն հասում մարդ եղար։ Հա, դսե, հասում եղ աշխատ։ Եվ գուրախանա մանուկը։ Հետևաբար, Աստված շատ լավ գիտե, թե մեզի ինչ թվաց է։ Մարդը քրուկ քոզոցն է Աստուծուն։ Փոքր դիեզերք է, միկրոքոզմոս։ Աստուծո ստեղծած ամեն ինչին ամփոփում դա մարդու մեջ։ Եվ նաև մարդու հոգին մեջ են կան թելեր, կան հողովակներ, որ Աստվածային բոլոր ուժերը կրնակաշեն իրեն։ Մենք մարգարեներու և սուրբերու կյանքի մեջ կտեսնենք։ Եվ որ մարդը այսպես ըլլա, անգարերը փամը չմնան։ Ինչպես Պողոս Հարակյալը դսը, ինձի զորացնողը հետ ամեն ինչ կրնա մնել։ Այս վիճակի մեջ է որ մարդը ինքը կասվածանա։ Պարզապես ժամանակն է պետք, որպեսզի Աստվածային այդ բոլոր խոսանքները և էներգիաները մտնե իր մեջ և զորացնե իրեն այդ գործի համար։ Հետևաբար, մենք որ Աստծո նմանությամբ ստեղծ վերենք, ուրեմն այդ ուժերը պետք է մենք ցույց տանք մենք մեր կյանքի մեջ։ Պետք է ցույց տանք մենք, թե հավատացյալը ինչպես կապրի, հավատացյալը ինչպես կդարաբի, հավատացյալը ինչպես կմերնի։ Մենք ցույց պիտի տանք։ Եվ Աստված մեզի գնայի և գսե, որ ես բարապ արարածներ չեմ ստեղծել։ Թուք Աստվածային հունդերը սերմեր կգրեք, սերմեր չեն, և պիտի մեծնակ թուք։ Ինժիներմը կամուրջ կգերդը, ու բիտա անցնի հատկապես մեծ տրակները, մեծ ավտոները բիտա անցնի, կամուրջը գլումնա, հակարագոր ընգերութենեն զրուցներ գանեն, որ այդ կամուրջը դգար է, այս կամուրջը չվերցներ, այս կամուրջը առաջին երթևեկի և օրպացնի գնգրմը։ Ուկան այս ճարդարակերին, գսեմ, որ այս ինչ կամուրջիրեր ես, գսեմ, որ այս կամուրջը գտիմանա, այս կամուրջը նախատեսված են երբու անգամ ավելի պեր ալդում։ Ինչպես կսեմ, պիտի փորձեն կսեմ, և իր առաջին կամուրջի և որ կպացնի, այս փոլով մեծ տրակները կշարեն, և ամենը երկու անգամ ավերի պերնավորված կանցնի իմ կամուրջին ուրայ։ Եվ կամուրջին թամը չի լներ։ Հիմա մենք երբեմունք մենք մեզի գխրջանք, մենք մեզի փոքր գտեսնենք, մենք գտարձենք, որ շատ քիչ պեր գրնանք գրել, մենք հեջ փոքրուն արարածներ ենք։ Բայց այդպես չեն։
아스스모 특샤 타넬 그나 그래. 그것도 아스파스 기대 테임시스테요 셀레. 메르메치 트라츠 암마호키 이마스툰 미트 Եվ սիրտմը, սիրով, մարդը և ասպած։ Մենք ավագան հարուստ ենք այս կյանքը ապրելու համար։ Եվ պարկ ասուզով, անապատին մեջ միշտ ինչեր գլան, ովասիսներ գլան, չէ, միշտ չուր գլան։ Հետևաբար մերկ այս կյանք նա միշտ տարաբան չէ, այսպես չէ, միշտ սալ չէ։ Միշ գրտություն ալ չեն, հաջուրդներ գան այս կյանքի մեջ, այս կյանքի մեջ բարգա, երկկա, այս կյանքի մեջ ուրախություն գա, սևանի ճոխություն գա, պարեգամներով և ինգերներով պաշնվելիք կերեցիկ օրեր գան, խնդուկ գա, կախկախ գա, թոլո կերեցկություններ գան։ Ուրեմն քրիստոնյան այն անցն է, որ այս փոլորը կմիացն է մեկ կաղափարի մեջ։ Այս պահը ինձի ինչպես կմիացն է Աստուծո հետ։ Եվ այդ պահը Աստուծո հետ միասին ապրել։ Հացը պեգանել Աստուծո հետ։ Աշակը խմել Աստուծո հետ։ Մեր կործը ունել Աստուծո հետ։ Մեր ցավը գրել Աստուծո հետ։ Խնդալ և ասված հիշել, և պակ տալ ասվություն։ Եվ որ այսպես կյանք կապրինք մեր կյանքը, այնապեն մենք այս կյանքը ապրած կլանք լի ուլի, լի ուլի, լեցում կյանք ապրիլը այս սրելներ։ Անոնք որոնք միայն ջերմակը ուզեն, այս կյանքի մեջ չգա, անիկա տրախտի մեջ պիտրուլան։ Հոսում է չեգրաշարգ եղացեր, 1999-ին, մեծ երկրաշարժ էր, 25,000 մարդ մերավ։ Եվ փոքր-փոքր գշարժ էր, այնադեն ես բոսը գնձներուն մեկում մեջ հովիվ էի, և մենք հոնդե հայեր ունենք ամարները, և եգեիցու ունենք, ամեն առավոտալ այսպես եգեիցի գնենք, և գկարոզեի ես։ Մեր հավատացյալ քույրերեն մեկ եկավ, աղոտքեներով, հայսուտ պսավ, ես պետք է քաղաք իջնամ, և հոնդերեն պետք է գերբաս կնեմ, գդոր կնեմ։ Երազիս մեջ տեսա, երազիս մեջ դուն էի, կաղոթեի ասուտ ու գվախնայի, որ երկրաշարժ գիտուլա, խրեշտակ մի ելավ դունիս մեջ, իր ցերքը գդոր մը գար, սև և ջերմակ քարագյուսներեն, շախմատի այդ պաներեն, ուսավ որ թոլո մարդիկ այս կդավեն պետք է ունենան իրենց տունը։ Եվ ռեշտակը գերտա, ուրեմն կինը ես հիմա գերտան ուսը, իզը անում այդ կինը։ Ուսը որ երկուր միկի չնստե, հավանապար երազը կեզ ուրիշ պան սեր ուսը։ Եվ իրապես իրականության մեջ մեծ երազները մեկն է, որ հայտություն մունը։ Հիմա գարիրն է երկրաշարժին արկերկլա, չես գրնար, չէ։ Կլլա, կպատահի, աղետը գուգա։ Խնդիրները երբեք չեք գրնար աղետներուն կատարյալ կերբով արկեր կլլա։ Կվանդություններուն գրնակ արկեր կլլա։ Ոչ, չեք գրնար։ Արդասներուն չեք գրնար։ Ուրեմն, մեր կյանքը սև և ջերմակ այդ քարագյուսներուն հյուսված է։ Մեկը այս ճշմարտությամբ միայն կապահովվի։ Այսինքն, եթե մեկը միայն ջերմակ ուզե, երբեք ապահով չէ այդ մարդը։ Եվ դա մեկը միայն սևի մելամաղծոդության մեջ կապրի, խավարամիտության մեջ կապրի, անալ գարերի չէ։ Գարերի չէ, որ մեր կյանքը միշտ ցերեկ ուղա։ Եվ գարերի չէ նաև միշտ գիշեր ուղա։ Միշտ սմերուլա, միշտ ամարուլա, միշտ անոն քովքովի են։ Մեկը ապրած ադենը պիտի չսես, որ այս միշտ պիտի դեղը, պիտի անցնի անիկա մյուսին։ Հանքիս տես, ուրախացիր, այս միտքիտ մեջ պրնե,
Դու մոտենաս սև քարագուսին։ Պիտի մտնես անոր մեջ։ Բայց երբ որ մտար, մի կարծեր, որ միշտ պիտի մնանի դա։ Հետո պիտի անցնես ջերմագին։ Հետո սևին, հետո ջերմագին։ Այս է մեր կյանք։ Աբահովություն այս է։ Ուրիշ աբահովություն չունենք մենք։ Աստված այս աշխարհին վրա, այս արևինդակը թրախ պիտի չդա մեզ։ Մեզի դրվածը սև և ջերմակ։ Մեկ են ուսը մենք շավնակ պիտի անցնի։ Հետավապար աստուծմով պիտի ապրինք մեր օրերը և մեզի որքան սահմանված է այս կյանքը, պիտի ապրինք։ Պիտի ապրինք։ Կյանքը այս է։ Եվ այս բոլորին վրա պետք է մենք հույս ունենանք, որ Աստված մեզ կթիտե։ Եվ մեր փորձությունները իրեն համար թանկագին են։ Ինքը հաջուր չարն էր մեր ցավեն, բայց հաջուր կարնե մեր հասունանալը։ Եվ որ մենք հասուր կարնանք, հաջուր կարնանք է։ Մեր միսի ցավը չուրախացներ Աստծուն։ Մեր բարիժներն ալ Աստված չուրախանար։ Բարձապես, եթե ուշ ճամպա չկա, ուշ ծև չկա, որ մենք սովորին։ Բայց Աստված հայր մնե և կսպասե մեղավորին թարձը, նույնիս ամենը մեծ մեղավորը ընդունի անարակ որդի վես, և մենք որ հավատարիմ զավակներ թարնալուսենք Աստուծո, անոր հատուկ կրկրանքին միշավակը թարնանք, ան մեզի հետը, մեզի հետ կսպաղի։ Ինչպես որ գսե Եսայի մարգարեին, ես քեզի հետ պիտի ըլլամ, և որ գրակներում է չեն անցնիս, գրակները պիտի չայրենք ես, և որ կեդերում է չեն անցնիս, պիտի չհորդին, պիտի չխեղտեն քեզի, որովհետև ես քեզի հետ եմ, քեզի անունովդ գիտեմ, ու անունդ իմ ափիս մեջ գրված է։ Եթե մայրը գնամ օնալ իր մանուկը երախան հանցնարուի մեջ, եթե մայրը մորնա, ես քեզի չեմ մորնար։ Հետևաբար, սիրելիներ, Աստված մեզի հետ է, բայց բոլոր հարցը այդ է, որ մենք Աստծո հետ ենք, թե ոչ։ Ուրեմն, այս խոսքերը թողնում խիտարեմ մեզի, Աստված առնենք մենք մեր կյանքի բոլոր սև և ջերմակ օրերուն, արևոտ և անսևոտ օրերուն, մեր դարաբանքներուն և մեր խնդուկներուն Աստված առնենք և Աստուծմով քարենք։ Բարի օրաց Սերջան փորձությունը։